Մանեկազը, այսօր այս միջոցառումը կազմակերպել է Հայաստանի Անկախության տոնին։ Մենք բազմաթիվ խորհուրդներ ենք ունեցել պատմականորեն, բայց ուզում ենք, որ այսօր այս պայքարը դասած մի հաղթանակներ նշենք։ Այսօրվա մեր հաղթանակներից մեկը մեր այս միասնական մոզայկան է, որը հավաքել է բազմաթիվ անցորդներ, անծանոթ մարդիկ, բայց ամեն մեկի սալիկը փակցնելով ցանկացել է խորհրդանշել մեր ազատ անկախ Հայաստանի տոնը։ Դրա համար ես կխնդրեմ, որ բոլորս միասնական շուրջ պար բռնենք, շնորհակալություն ասենք եւ մեր Հայաստանի հայրու բարողների, որոնք մեզ օգնում են չմոռանալ մեր արմատները, մեր ազգային մշակույթը, իսկես նաեւ մանեթայզ ընկերությանը այս գեղեցիկ մոզայկան պատրաստելու համար։ Thank you.